Կոլորադոյի նահանգի կինոթատրոնում տեղի ունեցած ահաբեկչության կասկածյալի բնակարանում հայտնաբերվել են մի քանի ականեր։ Մասնագետները փորձում են դրանք չեզոքացնել։ Օրինապահ մարմինները նշել են, որ ականերն ունեն բարդամակարգ, բացի այդ դրանք պարունակում են անսովոր նյութեր։ Ավրորա քաղաքի ոստիկանության պետ Դանիել Օուցը տեղեկացրել է, որ ակաների սխեման այնքան էլ պարզ չէ, և թե ինչքան ժամանակախելի չեզոքացումը անհայտ է։ Այդ տան բնակիչներն այս պահին տարհանված են։ Նախորդ գիշերը Ավրորա քաղաքի կինոթատրոնում անհայտ անձը կրակոցներ է բաց թողել Բատմեն նոր ֆիլմի պրեմիերայի ժամանակ։ 14 մարդ մահացել է, ավելի քան 50-ը վիրավորվել։ Ահաբեկիչը կինոսրահ է մտել վթարային ելքից, արցունքաբեր գազ է բաց թողել, ապա կրակել է հանդիսատեսի ուղությամբ։ Կասկածյալին, տեղի բնակիչ 24-ամյա Ջեյմս Հոլմսին հաջողվել է ձերբակալել։ Ոստիկանները վստահ են, որ Հոլմսը միայնակ է գործել և համախոհներ չի ունեցել։